Իրաքի դաշնային ոստիկանության դրոնները անցյալ շաբաթ թիրախավորել էին արևմտյան Մոսուլում գտնվող խոշորագույն զինանոցներից մեկը, որը վերահսկվում էր Դաեշի կողմից։ Հրապարակված տեսանյութում երևում է, թե ինչպես են հարյուրավոր ընտանիքներ լքում Թամուզի շրջանը։ Փետրվարից ի վեր քաղաքը լքած 100 հազարավոր խաղաղ բնակիչների հետ վերամիավորվելու համար։ Այսօր մեր նպատակն է անվտանգ միջանցք ստեղծել, որը կապահովի հարյուրավոր ընտանիքների ազատագրումը։ Մենք ոչ ջուր ունենք, ոչ սնունդ, բայց երջանիկ ենք, ասում են քաղաքը լքած բնակիչները։ 70-ամյա այս մարդը հրաժարվել էր լքել իր տունն ու հեռանալ քաղաքից իր ընտանիքի անդամների հետ։ Ես հավատում եմ ճակատագրին, 3 անձրև էր տեղում, զինվորականները ներս մտան ու ասացին ինձ, որ մարտերը թեժանալու են և որ նրանք անհանգստանում են ինձ համար։ Ես էլ ասացի, որ ամեն ինչ կարգին է, քանի որ ես հավատում եմ Աստծո։ Չնայած որ Դաեշը օգտագործում է մահապարտների որպես տակտիկական քայլ, Իրաքցի այս զինվորին հաջողվել էր կանխել մահապարտ ահաբեկչի հարձակումը բուլդոզերի օգնությամբ։ Նա հետևեց ճանապարհի մի կողմից, բայց չգիտեր որ ուղությամբ գնալ, և մենք առերեսվեցինք։ Երբ փորձեց փախուստի դիմել, փակեցին նրա ճանապարհն ու այդ պահին նա ինքն իրեն պայթեցրեց։ Թեպետ և արևմտյան Մոսուլի, այս պահին 8 քառակուսի կիլոմետր տարածքը դեռ գտնվում է Դաեշի զինյալների վերահսկողության ներքո, մակում Իրաքի հատուկ ներկայացուցիչը 2 շաբթի օրը հայտարարեց, որ Մոսուլի ազատագրումն անխուսափելի է, քանի որ թե Իրաքի բանակը, թե ժողովուրդը մոբիլիզացված և մարտականորեն են տրամադրված։ Ակնկալվող ռազմական հաղթանակի գինը բավականին բարձր է։ Ռոյթերզի տվյալներով մարտերի սկսվելուց ի վեր 660 000 մարդ է տեղահանվել Մոսուլից, որոնցից 500 000-ը արևմտյան Մոսուլից։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։